իբրև հայկական ձեռնաշխարհի բնիկներ, բնիկի պահվածք չունենք։ Մեր կեցվածքը շատ հեռու է տանտիրոջ կեցվածք լինելուց։ Ես միշտ մտածում եմ, ինչից է որ այդպես է։ Մենք կարծես վարձով ապրող ազգ լինենք։ Մեր իսկ հայրենիքում փնթի, ամփույթ, շատ եմ մտածում։ Իմ եզրակացությունը հետևյալն է։ Մենք նվազ հայրենաճանաչ ենք։ Չեմ ուզում ասեմ մենք հայրենաճանաչ չենք, բայց լայն հաշվով, այո, հայրենաճանաչ չենք։ Իր ամենածանր հետևանքներով։ Շատ տպավորված եմ մի դեպքից, որ մի քանի տարի առաջ տեղի ունեցավ ինձ հետ։ Երևանում, Երևանի փողոցներով քայլում եմ, մեկը ճանապարհս է կտրում, ամուսը տալիս, եւ ասեց, որ չէ, դուք ինձ չեք ճանաչում։ Մի նախադասություն ասեց, այդ նախադասության ճնշումը այդ վարկյանների մեջ այնքան մեծ էր ինձ վրա, որ հետեւյալն էր. Ասեց, ես ձեր պատճառով 6 տարի կռվել եմ, եւ ասեց, որի համար հպարտ եմ։ Միշտ թուլացա, որ մեղադրական մի բան չկա, բայց իհարկե շատ եմ, արդեն ինձ ուտում եմ, ի՞նչ եմ արել, որ ինչպես, այսինքն կարող ես մեկին, որ չես ճանաչում, պատճառ լինես, որ մարդը գնա 6 տարի կռվի։ Պատմեց շատ կարճ, ասեց, 1983 թվականին դուք համալսարանի դահլիճում Արցախի սլայդերն էիք ցույց տալիս։ Ճիշտն ասած, մինչև այդ օրը ես Արցախ չէի ճանաչում։ Գյուղեր ցույց տվեցիք, հուշարձաններ, բնության տեսարաններ, երկիրը։ Եվ ասում ընդհանրապես մի քանի տարի անց, երբ որ Արցախում պատերազմական գործողությունները սկսեցին, ես հենց այդ օրվա Արցախի ճանաչողությամբս իմ պարտքս համարեցի Արցախին օգտակար լինել։ Գնացի Արցախ կամավոր, 6 տարի կրվի մեջ եմ եղել եւ որի համար իսկապես հպարտ եմ։ Ասեց, ձերքս սեղմեց, հրաժեշտ տվեց, գնաց, ամեն ինչ իմացա։ Հայրենաճանաչ լինելով է, որ միավորվում ենք, երբ որ անհրաժեշտ է լինում, հանուն ամենաբարձր արժեքի, որ հայրենիքն է։ Մեր նվազ հայրենաճանաչությունն է, որ օրինակ արտագաղթի պատճառ է։ Ես համոզված եմ, որ հայրենաճանաչ հայ մարդը, որոնց նմաններին շատ եմ տեսել օրինակ ազատագրված շրջանների նոր-նոր բնակեցված գյուղերում, լուծումը կարելի է գտնել։ Եվ շատ մարդիկ եմ տեսել ազատագրված շրջաններում, որ իսկապես լուծումը գտել են։ Ուրեմն, որ տնտեսական դժվարություն, տեսնում ենք, որ մեր հայրենակիցների մի մեծ հատվածը հայրենաճանաչ չլինելու պատճառով ճիշտ ճանապարհը չի ընտրում։ Բռնում է արտագաղթի ճանապարհը, մեծ մասամբ Ռուսաստանն էր, այսինքն ստացվում է, երբ որ կշերկի վրա է դրվում, կոպիտ խոսք պիտի ասեմ, ազգություն թե ստամոքս, ծանր է գալիս ստամոքսը։ Ռուսաստան փոխադրված, որևէ հայ իր ազգության տերը չի, ինքը կարող է մի կերպ իր ազգությունը, բայց իր երեխան ռուսական մանկապարտեզ, ռուսական դպրոց, միջավայրը կլանելու է, միջավայրը լվանում է, ոչինչ չի կարողանել Ռուսաստանում։ Եվ ունենք մենք 2 միլիոն մայրենի լեզվից խորթացած հայություն Ռուսաստանում, հայություն, որ տնտեսական պատճառներով թողել են հայրենիքը, բայց թողել են, որովհետև հայրենաճանաչ չէին։ Մեր քրթական համակարգը առ այսօր բավարար հայրենաճանաչություն չի փոխանցում։ Եվ որի պատճառով մենք չունենք ազգային հասարակություն, հայրենասեր ազգային հասարակություն, եւ որի պատճառով ունենք աշխարհով մեկ ծրի վեհած եւ ազգային նկարագիրը օրստորե կորցնող հայության հոտ զանգվածներ, որ վաղը մի օր միայն ծագումով հայերի հաշվին կարելի դասել։